Ադրբեջանական միարհեստացին համայնք որոշել է պայմաններ դնել Հայաստանի առջև։ Իրենց արևմտյան Ադրբեջանի համայնք հրճակածները Հայաստանի կառավարությունը կոչ են արել անհապաղ բանակցություններ սկսել, որպեսզի իրենց տարածքներից վտարված ադրբեջանցիները կարողանան խաղաղ, ապահով եւ արժանապատիվ կերպով վերադառնալ հայրենիք։ Կզբից իրենք հայտարարում են իրենց ստեղծման մասին, հետո իրենց Ադրբեջանի իշխանությունները իրենց լոբիստներով, իրենց դրսի գործընկերներով փորձել են դուրս բերել արդեն միջազգային ասպարես, որպեսզի իրենք ներկայացնեն Հայաստանում ծնված, ապրած ադրբեջանցիների իրավունքներ, հետո իրենք ստիպելու են, որ իրենց այդ տարատեսակ արտասահմանյան պատվիրակություններ հանդիպեն եւ լեգիտիմացնեն իրենց կարգավիճակը, եւ հետո պահանջեն արդեն, որպեսզի իրենց այդ հաշվի նստեն նաեւ Հայաստանի իշխանությունը։ Ըստ նրանց Հայաստան վերադառնալու իրավունք ունեն ոչ միայն Հայաստանում ծնվածները, այլև նրանց ժառանգները։ Ավելին, այս ամենն այնքան հեռուն է գնացել, որ պետական ծրագրի շրջանակում արդեն սկսել են հաշվառումն ու ցուցակագրումը։ Նախորդ ամսվա տվյալներով հաշվառվածների թիվը 100,000 է, մեծանալու միտումով։ Ադրբեջանի հարցերով փորձագետ Անժելա Էլիբեկովան այս առնչությամբ հիշեցնում է. գրեթե նույն իրավիճակն էր 2018-19 թվականներին, երբ ստեղծվեց Ղարաբաղի ադրբեջանցիների արեստացին համայնքը, հետո էլ դրա գլխին ղեկավար կարգեցին Ոման Թուրալ Գանջալիևի, որն էլ հետո դարձավ պատգամավոր ու հնարավորություն ստացավ միջազգայնորեն ներկայացնել իրենց այսպես կոչված համայնքին։ Նաև հասան իրանք նրան, որ օրինակ Մինսկի խմբի համանախագահները իր հանդիպում ունենան, եւ ինչու՞ մեր նպատակը, հա, հավասարեցնել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության իշխանությունների, հա, լեգիտիմ ընտրված իշխանությունների հետ հավասարազոր մակարդակի բերել այդ ասպես կոչված համայնքը իրենց դնել մի հարթակի մեջ։ Դա նպատակն էր։ Արևմտյան Ադրբեջանի համայնք ինքնահռչակվածները եւս Գանջալիևի կցորդների ճանապարհով են գնում, փորձում են նույն քաղաքական, քարոշչական, դիվանագիտական մեթոդներն օգտագործել, ասում է Էլիբեկովան։ Փորձագետը չի բացառում, որ ինչպես Գանջալիևն էր ցանկանում Ստեփանակերտում նստավայր ունենալ, այնպես էլ այս նորաստեղծ ինքնահռչակները մի օր էլ իրենց ղեկավարի համար Հայաստանում նստավայր պահանջեն։ Իրենց ցանկությունները, անծայրածիր շայվախորժակները կարող են աճել։ Այստեղ հարցը նրանում է, մենք դրան ինչպես ենք դիմադրում, ինչպես ենք փակում դրա հնարավորությունը, ինչպես ենք նախապես հաշվարկում այդ ռիսկը, վերլուծում եւ կանխարգելիչ գործողություններ արդյոք տանում ենք թե ոչ։ Այս պահի դրությամբ ոչ իրավական, ոչ քաղաքական առումով, ոչ դիվանագիտական առումով ես որևէ հակազդեցություն այդ թեմային չեմ տեսնում։ Ադրբեջանցիների Հայաստանում վերաբնակեցման պաշտոնական ծրագրի մեջ նաև նշված է, որ ադրբեջանցիների անվտանգությունը Հայաստանի Հանրապետության տարածքում պետք է ապահովեն իրենց համար վստահելի ու բարեկամ երկրների ուժերը համապատասխան մանդատով։ Պարզիցել պարզ է, որ Ադրբեջանի համար առաջին վստահելի ու բարեկամ երկիրը Թուրքիան է։ Չնայած Անժելա Էլիբեկովան այս գործընթացը բարդ իրագործելի է համարում, բայց շտապում է շեշտել, որ գաղափարն ինքնին վտանգ է պարունակում։ Ադրբեջանցիները ներկայացնում են իրենց վերաբնակեցումը որպես անհրաժեշտ եւ ծայրահեղ կարեւոր գործողություն, որը իրենց անվտանգության համար ռիսկային է, բայց իրենք ինքնազոհաբար պատրաստ են գալ հայերի կողքին ապրել, բայց իրենց անվտանգությունը պետք է հայերից պաշտպանել, եւ հետեւաբար պիտի լինեն ինչ-որ զորքեր, զինված մարդիկ Հայաստանի տարածքում, որոնք այսպես փակ կարգավիճակով ադրբեջանական վերաբնակեցված գյուղերը պետք է հսկեն հայերից։ Էլիբեկովայի խոսքով սա մեզ համար կարող է աբսուրդ թվալ, բայց տարիներ հետո իրավիճակն այնպես փոխվի, որ միանգամայն հնարավոր դառնա։ Միևնույն ժամանակ նշում է, որ սա երկարաժամկետ ծրագիր է։ Ադրբեջանցիները փուլային են աշխատելու, հաջող մեզ համար աննկատ, օրինակ Հայաստանում բնակարան գնելու միջոցով, փորձելու են միջազգային դատարաններում իրավունքներ վերականգնել։ Ադրբեջանի հարցերով փորձագետն ընդգծում է, եթե հայկական կողմը չարեց նույնը հայ փախստականների վերաբերյալ, ապա մենք ոչինչ չենք կարողանալու աշխարհին ապացուցել։